Ողջույն սիրելի քույրեր եւ եղբայրներ, սիրելի Աստծո ժողովուրդ։ Այսօր նորից կխոսենք մի թեմայի շուրջ։ Դու փոքրիկ պատասխաններ ես կտամ ձեր հարցերին, հարցերը այնքան շատ են, որ ամեն հարցի շուրջ եթե երկար խոսենք, սիրելիներ, ինձ թվում է տարիների չերիքի, բայց ես ուզում եմ խտասրած պատասխանել ձեր հարցերին, որովհետեւ ձեզ պետք է, բոլորիս պետք է շատ մեր հարցերի պատասխանը շատ իմանալ, արագ իմանալ, երկար աղոթել դրա վրայով եւ այլն եւ այլն։ Թող Տիրոջ ներկայությունը լինի մեր ամեն Աստծո խոսքի վրայով խոսալու ժամանակ, սիրելիներ, որտեղ Հիսուս Քրիստոսն ասաց, որտեղ երկու երեք հոգի ես ընտեղ ներկա եմ, որտեղ մեր միտքը, մեր մարմինը, մեր խոսքը իրար հետ միաբանվեն Աստծո խոսքի շուրջ, բարի արդարության վրայով ընդ Քրիստոսը ներկա է։ Ոչ թե մարդ 2-3 հոգի հավաքվենք Տերը ներկա, Տերը ամեն րոպե մեր հետ է։ Անհատի հետ է, եթե այդ անհատը իր երրորդությունով մեկ լինի, մեկ մտքի վրա լինի։ Ես իմ գործերով արդարության մեջ եմ, նշանակում է դա մեկ գործերս։ Իմ միտքս արդարության վրա է, խոսքս արդարության վրա է։ Այս իմ հատկությունները բոլորը Քրիստոսի հետ երբ որ լինեն, մի խոսքով Քրիստոսը ներկա է, սիրելիներ, Աստված ներկա է։ Ես երբ որ պարկում եմ քնելու, Աստված ներկա է։ Ոչ թե մենակ եկեղեցի գնալուց, ոչ թե մենակ 2-3 հոգի կողքս լինեն նոր ախ Աստծո ներկայությունն է, ոչ, Աստված ամեն վարքյան է մեր հետ։ Եթե մենք մեր հասկացությունով միաբանվենք։ Լավ, ես կարդում եմ հարցը, սիրելի քուրս եւ եղբայրս, մի հետաքրքիր հարց է։ Մի հոգի այսպիսի մի հարց է տվել. Որն է Աստծո կամքը։ Այս հարցին կոնկրետ պատասխանել չի կարելի, որն է Աստծո կամքը։ Աստծո կամքը, որ մենք փրկվենք։ Սա է Աստծո կամքը, որ մենք փրկվենք, որ մեղավոր մարդը դարձի գա ու փրկություն ունենա։ Բայց դրա համար ճանապարհներ են պետք, դրա համար կա գործողություններ, որ մենք պետքա կատարենք, որ մենք պետքա ընդունենք, որ մենք պետքա հասկանանք եւ այլն, շատ տարբեր բաներ կա։ Հիմա ես կարդամ հերթականությամբ այս բոլորը սիրելիներ, շատ օգտակար է մեր համար, որ մենք իմանանք իրականում Աստծո կամքը կատարելու համար, Աստծո կամքի մեջ մնալու համար ինչա պետք մեզ անել։ Ես նորից եմ կրկնում, եթե ես գնամ որսի ու չվերցնեմ հետս հրացան, չվերցնեմ հետս համապատասխան բաներ, ինչ որ պետք է գալու ինձի որսի ընթացքում, ջուր, ճանապարհին կերակուր, հագուստ ինչ-որ եւ այլ բաներ, եթե չվերցնեմ, ես չեմ կարող որսիս նպատակին հասնեմ։ Եվ նորից մի կարևոր բան, ես պետք է իմանամ նաեւ ինչ որ որսում եմ, այդ որսի բնավորությունը ես պետք է իմանամ։ Երբ որ նապաստակ եմ որսում, ես պետք է իմանամ նապաստակի հետքերով եմ գնալու, ոնց է գնամ, ոնց եմ խփելու կամ թռչուն խփելուց ոնց եմ տապկանալու, ձայներ ենք անելու այդ թռչունի։ Սրանք բոլորը իմաստություններ են։ Ձուկ բռնելուց պետք է չանջալը չեմ գցում ու սպասեմ որ ձուկ բռնեմ։ Չանջալի վրա պետք է մի բան ворտ կամ ինչ որ մի կերակուր հոտով ցկանը հրապուրիչ ինչ որ մի բան եւ այլ, այս բոլոր իմաստությունները պետք է որ ես հասնեմ իմ նպատակին։ Նույնպես, եթե Աստծո կամքը ուզում եմ կատարեմ, այսինքն եթե ես ուզում եմ փրկվեմ, Աստծո կամքը դա է, եւ իմ փրկության համար բաներ են պետք։ Իմ փրկության համար ճանապարհ է պետք, որ ես անցնեմ։ Այդ ճանապարհին հանդիպելու եմ ես լիքը փորձությունների, խոչընդոտների։ Դրանց հաղթահարել է պետք, որ ես հասնեմ նպատակակետից, այսինքն փրկությանը։ Տեսեք, կարդամ ես հիմա Թեսաղոնիկեցիներից Առաջի Թեսաղոնիկեցիներից 4-րդ գլուխ 3-ից 5-րդ խոսքերը սիրելիներ։ Որովհետև սա է Աստծո կամքը, ձեր սրբությունը, որ դուք ետ կենաք պոռնկությունից, եւ ձեզանից ամեն մեկը գիտենա իր անոթը պահել սրբությամբ եւ պատվով, ոչ թե ցանկությունների կիրքերով, ինչպես հեթանոսներ էլ, որ Աստծուն չգիտեն։ Եվ այլ։ Տեսեք, որ մենք Աստծո կամքը ամենաառաջի կամքերից մեկը որն է իրական որ կամենում է մեր վրա որ մենք ունենանք մեր սրբությունը ու հետ կենանք պոռնկությունից։ Ես նորից անգամ ասում եմ, կրկնում եմ սիրելիներ, որ պոռնկություն հոգևոր իմաստով պետք է հասկանանք։ Եթե ես հոգևոր հասկանամ ինչ բան է պոռնկությունը, մարմնավոր պոռնկության մասին գաղափարել չեմ ունենա։ Առաքյալն ասում է, որ ուզենա էլ մեղ չի գործ։ Եթե ես հոգուց ծնվեմ հոգևոր հասկանամ պոռնկությունը, ինչ բան է, մարմնավոր մարդը ուզենա էլ չի կարող անի։ Մարմնավոր պոռնկությունը։ Դրա համար ես շեշտ դնում եմ միշտ հոգևորի վրա։ Եկեք հոգևորը քննենք ավելի լավ է, քան թե մարմնավոր
Եթե մի պորնիկի ասես պորնիկություն չի կարելի անել, ինքը կզսպի, իրան կզսպի, մի օր էլ կհանդիպի մինեց իրավիճակի, որ կտեսնի մարդ չկա, ոչ մեկ չի իմանա այդ մասին ու կետը պորնիկություն կանի։ Բայց որ ինքը հոգևոր հասկանա, իր մեջ լինի այդ, արդեն ինքը ուժել ու զմալնի ինքը չի անի։ Դրա համար հոգևորն է, ներսը պետք է մեր սրբենք, որ դուրսը մեր փայլի։ Եթե մեր ներսը չսրբենք, մեր դուրսը չի փայլի։ Այսինքն եթե մենք ներսով չընդունենք, հոգևոր չընդունենք, հոգով չընդունենք, մենք մարմինով չենք կարա կատարենք։ Պետք է հոգով ընդունենք, որպեսզի մեր մարմինն էլ կատարի։ Լավ, ինչ բան է պոռնկություն։ Պոռնկությունը սիրելիներ, մենք եկեղեցին, Քրիստոսի անդամն է, մարմնի անդամն է, այսինքն մենք մինչև Քրիստոսին գալը մենք սատանային էինք ծառայում։ Այսինքն մեր մտքի ունայնությանն էինք ծառայում։ Ինչ մեզ հաճել էր, այն էինք անում։ Ինչ մեզ շահավետ էր, այն էինք անում։ Անկախ նրանից այդ մեր շահավետությունը չարությունով ձեռք կբերեինք, գողությունով կհարստանայինք, սպանությունով կամ չգիտեմ ինչով կիշխեինք, կտիրեինք, թե ինչով դա մեզ չէր հետաքրքրում։ Կարևորը որ մենք հարուստ լինեինք, ունենայինք եւ այլ։ Բայց երբ որ մենք նշանվեցինք արդարության հետ, Քրիստոսի հետ, երբ որ մենք նշանեցինք Քրիստոսի հետ, մեկ մարմին դարձանք։ Եվ այն ժամանակ արդեն մենք պետք է, երբ որ ես մի մարմին եմ արդեն Քրիստոսի հետ, մենք ամեն մեկս մի մարմին ենք Քրիստոսի հետ, երբ որ ես արդեն աշկս գցեմ դուրս, Քրիստոսի կամքից դուրս, նշանակում է ես պոռնկացա։ Հոգևոր իմաստով եմ բացատրում, նայեք սիրելիներ, եթե ես մտածեմ, որ ես մի բանը կանի սուտ ասեմ, այսքան փող կբերի, էլի լավ, ես մի սուտն էլ ասեմ։ Սուտը սատանեն է, ուրիշ տղամարդ է։ Իսկ արդարությունը Քրիստոսն է, ուրիշ տղամարդ է։ Ես Քրիստոսի հետ եմ մեկ, արդարության հետ եմ մեկ։ Եթե արդարությանը թողեմ մի պահ սուտ ասեմ, ես պոռնկացա, ուրիշ տղամարդու մոտ գնացի։ Ուրիշ հաստատության հետ գնացի։ Եթե ես բարկանամ, սատանայի կամքը կատարեցի, հարեցի սատանային։ Եթե ես գողանամ, սպանեմ, հարբենամ եւ այլ ինչ որ կա հակառակ արդարությանը, երբ որ ես անեմ, նշանակում է պոռնկացա ես։ Երբ որ իմ կինը ամուսնացավ իմ հետ կամ նշանվեց իմ հետ, մինչև իմ հետ նշանվելը ինքը գերույների հետ կինո էր գնում, ինքը ասենք թե ինչ որ մի բաներ էր անում կամ դասարանով հավաքվում էին քեֆեր անում կամ ինչ որ մի բաներ սովորություններ իրանց յուղի մեջ իրանց հույրեր եթում իրա մորքուրի աղջկան կամ չգիտես օրողբոր տուն եւ այլ բայց երբ որ իմ հետ ամուսնացավ արդեն իմ ձայնն է իրան ղեկավարը այսինքն իմ ձայնին է ինքը լսելով անում այդ ամեն ինչը ես ասում եմ ոչ մի կինո ոչ մի ընկերուների հետ կինո չես հետում վերջ ու իրա մոտ մեռավ այդ կինո գնալ ընկերուների հետ Ընկերուները որ հավաքվում են կինոյի թալու, ասում են Մելանյան ամուսնացել է արդեն, լավ էլ չեն էլ զանգը մեջ չեն էլ հետաքրվում։ Գիտեն որ ամուսնացել է իր ամուսնու խոսքով է, կամ ես պետք է իր հետ գնամ, իրանց ընկերուների հետ կամ չէ, արգելում եմ որ չպետք է գնալ։ Ոնց կասի գլուխը։ Հիմի մենք անդամն ենք Քրիստոսի, մարմինն ենք Քրիստոսի։ Ոնց կասի Քրիստոսը այնպես պետք է վարվենք։ Իսկ եթե կինս թաքուն լինի ինձ ալիս փախնի գնա կինո Փախտի գնա բարեկամների տուն, կամ տենամ տունը չի, 1-2 հասկանում եք, իմ հետ ինքը էլ մարմին չի, մեր համատեղ կյանքը կդադարի։ Եթե մենք մի մտքի վրա չլինենք, ինչ միտք ես ունեմ, այն էլ կինս ունենա, կամ ինչ որ կինս ունենա, այն էլ ես ունենամ, եթե այդ միտքը մեր մեջ չլինի, նշանակում է մեր կյանքը կփլուզվի, մեր համատեղ կյանքը կփլուզվի։ Ահա որն է պոռնկությունը սիրելիներ։ Նույնը հասկանանք Քրիստոսի վրա, ոնց որ նոր ասացի, որ Սատանայի չար գործերը պոռնկությունն է։ Եթե մենք բարի գործերը թողնելով չարությանը հարենք, մենք պոռնկություն ենք անում։ Տեսեք Տիրոջ կամքը որն է, չէ՞, պոռնիկանալ, պոռնկություն չանել։ Կարդում եմ հաջորդ տեղը, Առաջի Տիմոթեոս 2-րդ գլուխ 3-ից 5-րդ խոսքերը։ Իսկ դու նեղություններ կրիր, ինչպես Քրիստոս Հիսուսի բարի զինվորը։ Վայ կներեք, երկրորդ Տիմոթեոս, երկրորդ գլուխ 23-26-րդ խոսքը, ես 2-3-ների կարդում, 23-26-րդ խոսքը, կներեք, բայց հիմար և անկիրթ վիճաբանություններից ետ քաշվիր, տեսեք որն է Տիրոջ կամքը, հիմար և անկիրթ վիճաբանություններից հետ քաշվիր,
իմանալով որ կռիվներ են ծնում այսօր ամեն մեկը հավատացյալների մեջ սա տարածված է որ հիմա ու անկիրք վիճաբանությունների մեջ կմտնեն չեն հասկանում բայց վիճում են պնդում են կռվում են ասում են հեռու մնացեք դրանք օգուտ ու շինություն չի տիրոջ կամքը չի դա բայց տիրոջ ծառային պետք չէ կռիվ անել այլ ամենի հետ հեզահոգի լինել սովորեցնող ոչ ող պահող հակառակողներին հանդարտությունով խրատել թերևս Աստված նրանց ապաշխարություն տա ճշմարտությունն իմանալու համար ես սատանայի որոգայթիցը զգաստանալու որից նրանք որսվածել են նրա կամքին ծառայելու տեսեք սատանայի որոգայթիցն զգաստանալու Սատանան որոգայթ է գցում մեր կամքն է որ վիճաբանություններից հեռու մնանք անգետ տգետ վիճաբանություններից հեռու մնանք որտեղ եթե տգետ վիճաբանությունների մեջ մտանք հոգով չվարվեցինք մենք դա սատանայի որոգայթ է որն է սատանայի որոգայթը վեճի մեջ կա կռիվ թշնամություն սպանություն հակառակություն բարկություն Էլ ինչ կա վիճաբանության մեջ ամեն չար բաներ կա դա սատանայի որոգայթն է հասարակ մի բան է ասում մեկն ասում է որ կյանքը երկրի վրա է Քրիստոսը մարդու որդի ասու որդի չի ես օրինակ եմ սա ասում մեկ վիճելով իրանց հետ դառնում են թշնամի էլ չի հետաքրքրում մեզ իրանց վարդապետության մնացած ճյուղերը արդեն սատանայի որոգայթի մեջ ենք մենք ընկել որ վիճվել ենք իրանց հետ Անկիրտ վիճաբանությունների մեջ ենք ընկել, սկսում ենք ատել իրանց, հեռու մնալ, արգելել ուրիշներին, որ չշփվեն այդ կրոնի մարդկանց հետ, եւ այլ, արդեն սատանայի որոգայթի մեջ ենք։ Հենց այդ կրոնի անունը տալիս են, ես ատելությամբ եմ լցնում, սկի աղոթք չեմ անում իրանց համար։ Սա է ասու կամքը, հիմար ու անկիրտ վիճաբանություններից հեռու մնալը սիրելիներ։ Կարդան նաեւ Կողոսացիներից թուղթ, առաջի Կողոսացիներից Առաջի գլուխ 9-րդ խոսքը սիրելիներ։ Նրա համար մենք էլ այն օրերից հետև, որ լսեցինք, չենք դադարում ձեզ համար աղոթք անելուց եւ խնդրվածք մատուցանելուց, որ լցվեք նրա կամքի գիտությունով, ամեն իմաստությունով եւ հոգեվոր հանճարով։ Տեսեք, Տիրոջ կամքն է նաեւ, որ մենք ունենանք ամեն իմաստություն Գիտություն եւ հանճարով, ես համարքարեն էլ ասեմ, գիտության հոգին, տիրոջ հոգին, հանճարի հոգին, իմաստության հոգին, ես բոլորը տիրոջ հոգիներն են։ Տիրոջ կամքն է, որ մենք լցվենք իր հանճարով, իր գիտությունով։ Որն է իր հանճարը, որ իր գիտությունը սիրելիներ։ Տիրոջ հանճարը, տիրոջ գիտությունը, վիճաբանություններից հեռու մնալն է, տիրոջը հնազանդ լներ խոնարհվելա, սա գիտություն է։ Քրիստոսից թաքուն ուրիշ տղամարդու մոտ չեթալը, բորնկություն չանելը, սա գիտություն է, սա վաղ երկյուղ է բերում արդեն մեզի, որ հանգարց մեր կամքը, տիրոջ կամքը չլինի, որ չկատարողներ լինենք։ Իմաստությունը կարևոր է, իմաստությունը հանճարը շատ կարևոր է ամեն հավատացյալի համար։ Եթե ես նորից եմ կրկնեմ, իմացողություն չունենամ, ամեն սիմպաթիաս բռնած հովվին, ասեմ ալելույա կեթամ իրա եկեղեցի, ամեն գեղեցիկ շենք ունեցող Եկեղեցին կեթամնդեղ, ամեն շատ ժողովուրդ որ են այդտեղ կեթամնդեղ, բայց այտենց էլ իմ տեղը հիմնական չեմ գտնի, այտենց էլ ճշմարտությունը չեմ իմանա որն է։ Հրապուրված կգնամ, բայց եթե ես իմանամ իմաստություն, գիտություն, բոլորին էլ կընդունեմ, մի կունենամ եկեղեցի, թեկուզ ամեն տեղ էլ այդ կապ չունի, իմ ներսով ես խաղաղ ու հաշտ կլինեմ բոլորի հետ։ Իմաստության հոգիով, գիտության ու հանճարի հոգիով, որը տիրոջ հոգին է սիրելիներ։ Ահա որն է տիրոջ կամքը։ Նաեւ Տեսեք, Հռոմեացիների 12:2-ի մեջը կոնկրետ գրված է, որ լավ կարդամ ամենքի շինության համար, Հռոմեացիների 12:2-ը Եվ մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով, այլ նորոգվեցեք ձեր մտքի նորոգությունով, որ դուք քննեք, թե ինչն է Աստծո կամքը, բարին, հաճելին եւ կատարյալը։ Ահա թե իմաստության, գիտության հոգին էլ որտեղ է պետք, որ մենք քննենք, տեսնենք, որն է բարին, որն է հաճելին, որն է կատարյալը։ Տեսնեմ որն է բարի, որ վիճաբանություն, բորնկություն չկա դրա մեջ, տեսնեմ որն է հաճելի տիրոջը, հաճելի է որ տիրոջ կամքը լսեմ, տիրոջ խոսքը կատարեմ, տիրոջ կյանքով ապրեմ երկրի վրա, եւ որն է կատարյալ, որը դատանում է ինձի փրկության։ Եթե ես իմաստություն չունենամ, չեմ կարող մտածեմ դրա վրայով։ Կվիճվեմ, կհակառակվեմ, կկռվեմ, աչքից ձախից, արդեն ես որսված կլինեմ սատանայի որոգայթների մեջ, բանեղացած կլինեմ։
Տեսեք, եւ վերջինն էլ ուզում եմ կարդամ Առակաց երկրորդ գլխից առաջի խոսքից մինչև 12-ը ուշադիր լսեք իմաստության, գիտության, Տիրոջ կամքի վրայով։ Սիրելի հարցնող հարց ես տվել դու որն է Տիրոջ կամքը։ Ես Աստվածաշնչի մեջ շատ բաներ կա, որ Տիրոջ կամքը, Տիրոջը հնազանդվելն է, Տիրոջ խոսքը կատարելն է, անթերիլն է, խոնարհությունն է, 666 հատ կամք ունի Տերը, որ ուզում է այդքան պատվիրանները, որ տվել է 666 հատ պատվիրանները, ուզում է որ բոլորը կատարես, սա է Տիրոջ կամքը։ Բայց կան նաև հիմքեր, տեսեք, օրինակ, պոռնկությունից հետ կենալը, պոռնկության մեջ ընկնելը կամ վիճաբանության մեջ ընկնելը, տեսեք, քանի հատ մեղքեր ծնեց։ Եթե ես մեկին ատեմ, կամ դուք, մի հոգու ատում ես, ուղղակի դուրը չի գալի, ատում ես, չգիտեմ։ Ինչի համար, որովհետև մի ինչ-որ բան ասեմ, որ դու տես չես ասում։ Եթե դու ատելությունը քո մեջ առաջանում, ատելությունը ծնում է բազում մեղքեր։ Բազում մեղքեր, դու կարաս ասես չեմ ատում իրան, բայց ծնում է բազում մեղքեր։ Վիճում ես, ինքը ինչ էլ ասի, մանես գալի հակառակ բան ասես։ Ես նկատել եմ հոգևոր կյանքի մեջ։ Եթե մի եղբայր ուրիշ խմբից է, ուրիշ եկեղեցուց է, այս մյուս ուրիշ եկեղեցուց, չեն միաբանության, գիտության վրա չեն գալի, չեն կարում զրույց անեն իրան։ Են իրանն է պնդում են իրանը, ցույց են տալի, որ մտում չեն, վիճեն մտում լավ են, բայց իրանց ներսը խառնվում է իրար։ Թշնամություն, ատելություն, հայություն, ամբարտավանություն, ինչ ասես որ չի ծնվում իրանց մեջ։ Այդ ատելությունից, այդ հակառակությունից, մեկը մյուսին չընդունելուց։ Դրա համար կարևոր ամենակարևոր իմաստությունն է, որ մենք իմանանք թե որն է բարին, որը հաճելին եւ որը կատարյալը։ Տեսեք, որթակս, եթե իմ խոսքերը ընդունես եւ իմ պատվիրանքները պահես քեզ մոտ, որ ականջ դնես իմաստությանը եւ սիրտդ ուղես հանճարին, երբ որ հասկացողությունը կանչես եւ ձայն տաս հանճարին, եթե դու նրան որոնես ինչպես արծաթը, այն ժամանակ կհասկանաս Տիրոջ երկյուղը եւ Աստծո գիտությունը կգտնես, որովհետեւ Տերը տալիս է իմաստություն, նրան բերանիցը իր գիտությունն ու հանճարը։ Նա ուղիղների համար հաջողություն է պահում, նա վահան է անառատությամբ գնացողների համար, որ իրավունքի ճանապարհները պահպանե, նա պահում է իր բարեպաշտների ճանապարհը։ Այն ժամանակ կհասկանաս արդարությունն ու իրավունքը, ուղղությունը եւ ամեն բարի ուղին, որտեղ իմաստությունը կմտնե քո սիրտը եւ գիտությունը ախորժելի կլինի քո հոգին։ Խոհեմությունը քեզ կպահե, հանճարը քեզ կպահպանե, որ քեզ ազատ է չար ճանապարհիցը եւ նենգություններ խոսող մարդիցը եւ այլը, առակած գլուխը, առակած գիրքը իրականում իմ դուրը շատ է գալի, որտեղ ոնց որ թե իմ սրտից խոսա։ Հոգուց ծնված մարդը իր մեջ ինքստինքյան իմաստություն է ձևավորում ու սարքում իրան իմաստություն, օրենքներ է բանանում։ Իսկ առակած գիրքը երբ որ կարդում ես, այդ քո միջի օրենքները բացահայտվում է քո մեջ, ուրախություն է բերում քեզ։ Հավանություն ես տալի առակած այդ խրատներին, որ իրոք պետքա սենց լինի, իրականում պետքա սենց լինի։ Սիրելիներ, տեսեք, իմաստությունն ու հանճարը ամենաառաջնահերթն է Տիրոջ կամքի մեջ, ամեն բանի գլուխը իմաստությունն է գրված է։ Ամեն բանի գլուխը իմաստությունն է։ Պատկերացրեք, ես հենց հիմի որ իմաստություն չունենամ, ոչ մի բանից, ոչ գույները զանազանեմ, ոչ տառերը, ոչ իմանամ ես ինչա, որտեղ եմ, ոնց որ շատ կենդանիներ։ Մի փոքր իմաստություն ուներ իրանց որսի մեջ, իրանց կերակուրի մեջ։ Մնացած իմաստությունը իրանց համար ոսկի այնի, բրիլյանտ այնի, խոզի համար բրիլյանտը գրված Աստվածաշնչի մեջ։ Գին արժեք ունի, որ ցեխերի մեջ կոխրճի ինքը բրիլյանտի, մարգարիտների։ Դրա համար իմաստությունն է գլուխը ամեն բանի։ Սիրելիներ, սիրելի հարցնող, ահա թե որն է Տիրոջ կամքը եւ նորից էլի շատ տեղեր կան Աստվածաշնչի մեջ, որ կարաս պրպտես, կարաս քանդես Աստվածաշունչը։ Ես նկատի ունեմ խորապես ուսումնասիրես Աստվածաշունչը ու լիքը Աստծո կամքերին կհանդիպես, բայց ամենաառաջնահերթը պոռնկություն չանելն է, մի ուրիշ տեղ էլ ասում նորահավատներին, ասեք, Պողոս Արաքյալն ասում, որ պոռնկությունից, արյունից եւ կուրքերից հեռու մնան։ Պոռնկությունը արդեն ես ասեցի, որ նա արյունը, տանջանքն է, որ քո այդ ճշմարիտ, թեկուզ ճշմարիտ խոսք ես ասում, բայց տանջանքը առաջացնում ուրիշի մեջ, հեռու մնա դրանից։ Քո ճշմարտությունով մի տանջի ուրիշին, մի վատ վիճակի մեջ գցա ուրիշին։ Հեռու մնացեք, նորահավատները այդպես պետք է լինեն, Քրիստոսին գալողների հիմքը, սենց ասած։
մի խոսքով, սիրելի քորս եւ եղբայրս, այսքան ամենքի շինության համար ուսումնասիրեք, կարդացեք Աստվածաշունչը խորը եւ ասու կամքը շատ բան կա։ Կոնկրետ երկու խոսքով ասու կամքը մեր փրկությունն է ուզում Աստված։ Իրավորություն չխնայես մեր փրկության համար։ Իրավորություն տվեց մեր փրկության համար։ Սրանից բարձր գանձ գոյություն չունի։ Մեզանից ամեն մեկը ով ծնող է, իր երեխուն պահպանելու համար իր ամբողջ ստացվածքը կտա։ Մինչև անգամ իր կյանքը կզոհաբերի իր երեխու համար։ Բայց Աստված իր երեխուն տվեց մեր փրկության համար։ Էսի շրջանակի մի բան է, որ մենք պետքա գնահատենք, մենք ինչքան պետքա վատ ըլնենք, չգնահատող ըլնենք, որ Աստված մերժի մեզի։ Այդ ամենաթանկ, այդ ամենաբարձր, այդ ամենամեծ, սենց ասած, ես չգիտեմ ինչ բառերով ասեմ, որ այդքանից եթե այդքանը եթե մենք մերժենք, իսկ մերժողները ովքեր են, ես նորից եմ կրկնում, տգետները, ով հասկանա իմանա այս մասին, չի կարա մերժի Քրիստոսին, չի կարա մերժի Տիրոջ կամքը։ Ուրեմն չեն հասկանում, որ մերժում են, չեն հասկանում, չեն հավատում, ով սենց են, չեն ուզում լսեն, որ հասկանան կամ հավատան։ Դրա համար սիրելիներ, ամենաառաջինը Տիրոջ կամքը իմաստություն ունենաս, որը Տիրոջ հոգին է, գիտություն հանճար, Տիրոջ հոգին է այս բոլորը։ Եվ դրանից հետո լիքը Տիրոջ կամքը կա, որ պետք է մենք մեր ապաշխարության կյանքի ընթացքում անենք ու կատարենք։ Այսքան ամենքի շինության համար աղոթում եմ ձեր համար, բոլորիդ համար, լինեք օրհնված, լինեք զորացած Տեր Հիսուս Քրիստոսի անունով ամեն։